Թերևս լսում եք ձեր իշխանական գործընկերներին, նաև նույն հարցը ուզում եմ ձեզ ուղղել։ Ի վերջո դուք ինչպես եք տեսնում այս եկեղեցի իշխանություն հակամարտության հանգուցալուծումը, ի վերջո իրավիճակը ավելի է լարվում, ինչ որ տեսանյութեր են արդեն հրապարակվում, որոնց մասին վստահ եմ նաև դուք տեղյակ եք։ Դուք ինչպես եք տեսնում իշխանությունը, օրինակ, այդ երկխոսությունը տեսնում է միայն մեկ հարցի շուրջ՝ վեհափառի հեռանալու, որ երկխոսություն, որպեսզի նա շարունակի մնալ, Արթուր Հովհաննիսյանն ասաց բացառում է։ Դուք ինչպես եք տեսնում ի վերջո այս խնդրի հանգուցալուծումը? Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, հարգելի գործընկերներ։ Տեսեք, եկեղեցու դեմ արշավը նոր չի սկսվել։ Դե, ես ուզում եմ հիշեցնել, որ 18 թվականից հետո նոր Հայաստան, նոր հայրապետ, այդ ուրեմն, չգիտեմ, այդ արշավը որ կար, հետապնդվում էր կաթողիկոսը, այնուհետև մեր եկեղեցու պատմություն առարկան դպրոցական դասագրքերից հեռացվեց, դրանից հետո առանձին հոգևորականներ թիրախավորվում էին և ամենակեղտոտ բառապաշարով հանդես էին գալիս, մերձիշխանական թևի տարբեր ներկայացուցիչներ, բլոգերներ կոչեցյալ, ես չգիտեմ, տարբեր նաև, ինչու չէ, նաև իշխանական թևի բարձրաստիճան պաշտոնյաներ, և այս ամեն ինչը հստակ նաև ուղղորդվում է իշխանությունների կողմից։ Այսինքն նոր չի սկսվել այս ամեն ինչը։ Եվ ես ամիսներ առաջ հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանին ասացի, որ այդ բոլոր օղակները ուզուրպացնելուց հետո, գիտեք, կենտրոնական ընտրական հանձնաժողով, ֆեդերացիաներ, տարբեր կառույցներ իրենց սրտի մարդկանց նշանակելով այդտեղ, այդ պաշտոնը, գիտեք, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը ոնց ընտրվեց եւ այլն, չեմ ուզում դրա մասին շատ խորանալ, ասի հաջորդը լինելու է եկեղեցին։ Նիկոլ Փաշինյանը ցանկություն ուներ շատ մեծ իր սրտի կաթողիկոսին նշանակելու, այդ կարևոր չէ, դա կլներ քահանա, դա կլներ, ընդամենը նպատակը մեկն էր, այդ կառույցը, որ պարբերաբար քննադատում էր իշխանություններին, պարբերաբար էլ չենք, մի քանի անգամ եղել է այդպիսի գնահատականներ եւ Նիկոլ Փաշինյանը հաշտ չէր այդ իրողության հետ։ Եվ այս արշավը, որ եկեղեցու վրա, հետո ասում են եկեղեցին չուրանացել են եւ այլ եւ այլ, այսինքն հստակ ասածս այն է, որ հստակ ուղղորդում ա եղել իշխանությունների կողմից։ Ես ուզում եմ նաև ձեզ հիշեցնել սահմանադրությամբ եկեղեցին անջատ է պետությունից, այսինքն պետությունը չպիտի միջամտի եկեղեցու գործերին, դա օրենքով արգելված է։ Եվ նաև ուզում եմ ձեզ հիշեցնել, ես նաև երկու օր առաջ հայտնի ուրեմն ձայնագրությունները հիշեցրեցի վարչապետին, ինքը սափրվելուց առաջ ինչ էր խոսում եւ սափրվելուց հետո ինչ էր խոսում։ Այսինքն այդ նույն անձնավորությունը ժամանակին ասում էր, որ պետությունը չպիտի խառնվի եկեղեցու գործերին։ Ինչ եղավ, որ սկսեց խառնվել եկեղեցու գործերին ու ոչ միայն խառնվել եկեղեցու գործերին, այլ գնաց ավելին է, այսինքն եկեղեցին պառակտելու, աղանդ առանձին դարձնելու եւ վերջում վերջերս Հովհաննավանքում տեղի ունեցած կարգալույծ քահանայի մատուցած ուրեմն պատարագը մասնակցելու վարչական ռեսուրսով մարդկանց բերելու արդեն ակնհայտ է, որ դա ձախողվել է, որովհետև մենք գիտենք, չէ, այդ մարզպետները, վարչական շրջանի ղեկավարները, բոլոր պաշտոնյաները ինչ ճիգ ու ջանք են գործադրում, որպեսզի ապահովեն, ասես, այդ մասովկան, այսինքն այդ շոուն կարողանան ապահովել եւ կարգալույծ քահանային եկեղեցական կանոններով գնալ պատարագին մասնակցել, դա էլի եկեղեցին թիրախավորելու մի գործիքակազմ է։ Ես նաև ուզում եմ հիշեցնել, որ հենց այդ պահին Արագածոտնի թեմի ուրեմն բարձրաստիճան հոգևորականներ, այդ թվում նաև Հովհաննավանքի խորհրդի ղեկավարը, ուրեմն եւ մնացած քահանաներին արգելվեց, որպեսզի մասնակցեն պատարագին։ Այսինքն այդ մարդկանց խոչընդոտում էին Հովհաննավանքում իրենց ծառայությունը մատուցելու այն հոգևորականներին, որոնք որ կարգալույծ արված չեն։ Դե այս ամեն ինչից արդեն դուք ձեր հետևությունները արեք, այդ տեսանյութեր կլինի, այլ բաներ կլինի, էլի եկեղեցուն թիրախավորելու գործընթացի մեջ։ Ես հարցնում եի, դուք ինչպես եք հանգուցալուծումը տեսնում, ինչ ճանապարհ եք տեսնում։ Հանգուցալուծումը մեկն է, պետք է հրաժարվեն այն քրեորեն, այդ թվում նաև քրեորեն պատժելի գործելաոճից, որը որ ընտրել է իշխանությունը, այսինքն նույն կրոնական կազմակերպությունների մասին օրենքով էլի միջամտություն է դա, էլի, եւ իրավաբանները դրա հստակ ձևակերպումը տվել են, ասել են, պիտի ձեռք քաշեն այս գործելաոճից։ Սա սա մի գործընթաց է, որ մեր ազգին խայտառակում է, ինչ ա նշանակում թեմաներ կա, պիտի բացենք եւ այլն, մեկ մյուս։ Եթե եկեղեցում կան խնդիրներ, այդ խնդիրները պիտի լուծվեն հստակ ընթացակարգով, ոչ թե այս մեր սրտի, չգիտեմ, սրբազանն է կամ այն մեր սրտի կաթողիկոսն է, սենց ասենք կամ նենց ասենք։ Խնդիրը հստակ պիտի ձևակերպենք։ Իշխանությունները պետք է հրաժարվեն այդ գործելաոճից, որը մեզ տանում է պառակտման, հերթական պառակտման, հերթական բաժանարար գծեր ստեղծելուն։ Սա ոչ մի լավ տեղ չի տանելու։ Առանց այն էլ մեր հասարակությունը առավել քան պառակտված է, առանց այն էլ շատ ու շատ խնդիրներ կան, որ տեսեք, ես օրինակ նույն ընտանիքի ներսում տեսնում եք, չէ, նույն կարգալույծ արած քահանայի եղբայրը սարկավակ մասնակցում է Էջմիածնում պատարագին, դեմ է իր հարազատ եղբոր վարած քաղաքականությանը, այսինքն այս պառակտումները, այս բաժանարար գծերը պիտի վերացվեն, բայց իշխանությունը հստակ գնում է այդ ճանապարհով, այդքան էլ ճիշտ։